Երկու հետաքրքիր հանդիպում ունեցավ այսօր։ Առաջինը մի փոքրիկ ալմաստային գործիքներ արտադրող կազմակերպություններ, որի հետ արդեն վաղը երևի կոնկրետ համաձայնագրերը կկնքեն, իսկ երկրորդի հետ սպասվում է մեծ համագործակցության ֆրոնտ, կենտավր կազմակերպությունն է դա, որը այստեղ զբաղվում է, ունի գործարաններ երկու, արտադրում են իրենք մետաղ մշակող սարքավորումներ և տարբեր տեսակի գործիքներ, և դրա հետ մեկտեղ ունեն թեթև արդյունաբերության մեկ ձեռնարկություն։ Մեր կազմակերպություններից երկուսը, դա ալմաստ գործարաններ և Գյումրի քարատ մեքենան, իրենց մոտ հետաքրություն առաջացրեց այդ ունենալ ալմաստային գործիքներ և Գյումրի քարհատ մեքենայի արտադրած քար մշակող հոսկագծերը։ Հույս ունենք, որ կկնքվի համաձայնագիր համագործակցության։ Հայաստանի նախագահ նորվա ընթացքում առանձնազրույց ունեցավ Բուլղարիայի ժողովրդական ժողովի նախագահի և վարչապետի հետ։ Օրվա ավարտին Հայաստանի և Բուլղարիայի նախագահները տիկնանցեց ներկայացնվեցին Արամ Խաչատրյանի ծննդյան 100-ամյակի նվիրված գալահամերգին, որը կազմակերպել էր Բուլղարիայում այս օրերին անցկացվող հայկական մշակութային օրերի շրջանակում։ Սեպտեմբերի 9-ին նախագահ Ռոբերտ Քոչարյանը Սոֆիա ժամանեց Պլովդիվ, այստեղ Հայաստանի նախագահին ու տիկնոջը դիմավորեցին Պլովդիվի քաղաքապետն ու իր տիկինը։ Ինչպես պաշտոնական բոլոր այցերի ժամանակ, այս անգամ ևս Ռոբերտ Քոչարյանը ավանդույթը չխախտեց և հանդիպեց Բուլղարահայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Ամենամեծ համայնքը Բուլղարիայում ապրում է Պլովդիվում, հենց այստեղ էլ կայացավ Ռոբերտ Քոչարյանի հանդիպումը։ Պաշտոնական տվյալների համաձայն Բուլղարիայում 15,000 հայեր են ապրում, չհաշված վերջին տարիներին Երևանից եկածներին, որոնց թիվը գերազանցում է 10,000-ը։ Առաջինը դա այն պատմամշակութային նշանակությունն է, որը ձեր քաղաքը ունի Բուլղարիայի պատմության մեջ և Բուլղարիայի ժողովրդի կյանքում, և երկրորդը, իհարկե, որ այստեղ բնակված է Բուլղարահայ համայնքի ամենամեծ հատվածը, ամենակազմակերպված հատվածը, և ես իմ պարտքս եմ համարել անպայման այցի ծրագրի մեջ ներառել Պլովդիվ քաղաքը։ Եվ չեմ ուշանում։ Պլովդիվում ապրում է շուրջ 6,000 հայ, չհաշված Երևանից գնացածներին։ Ընդհանրապես Բուլղարիայում գործում են հայկական կիրակնօրյա դպրոցներ, հայերը 21 եկեղեցի ունեն, տարիների ընթացքում ձեռք են բերել բուլղարացիների հարգանքը և լիրավ կերպով օգտվում են երկրի քաղաքացիների համար սահմանված իրավունքներից։ Նախագահ Ռոբերտ Քոչարյանը նախ եղավ Պլովդիվի Սուրբ Գևորգ հայկական եկեղեցում, ապա ներկա գտնվեց հայ համայնքի կազմակերպած փոքրիկ համերգային ծրագրին։ Շատ կարոտով ենք ապրում Հայաստանի համար, երազում ենք, թե երբ պետք է վերադառնանք։ Չգիտեմ, կիրականանա մի օր այդ երազանքը, որ վերադառնանք մեր երկիրը։ Բոլորս միասին հավաքվենք, շենացնենք մեր տունը։ Նախագահ Քոչարյանը այցի արդյունքները կիսեց հայ համայնքի հետ։ Յուրաքանչյուր պաշտոնական այց ուղղված առաջարկին երկու հարաբերությունների ամրապնդման և զարգացմանը, և պետք է ասեմ, որ ես գոհ եմ ընթացած բանակցություններից, շատ արդյունավետ էին իրենց և բովանդակությամբ, և շատ հետաքրքիր էին իրենց ջերմությամբ։ Ես հասկանում եմ, որ այդ ջերմությունը գալիս է նաև նրանից, որ մեզ ճանաչում են, գիտեն, ովքեր ենք մենք հայերս, իսկ սա նշանակում է, որ ձեր այստեղ ապրող բուլղարահայերի մի քանի սերունդների ներդրումը տեղի հասել, որ մեզ ճանաչում են, ձեր կենսագրությամբ դուք այդ
Այդ մտադրությունը, այդ տրամադրությունը դուք ձևավորել եք եւ մեծ շնորհակալություն ձեզ դրա համար։ Մենք եւ Բուլղարիան ունենք ընդհանուր շահեր, ունենք համանման նաեւ պրոբլեմներ, որոնք քայլ առ քայլ հաղթահարում ենք, ունենք գրեթե նույն նպատակները, դա եվրոպական ընտանիքի միանալն է, ինտեգրումն է, եւ փորձում ենք քիչ թե շատ ավելի արագ կամ մի քիչ ավելի դանդաղ, բայց այնուամենայնիվ այս ուղղությամբ այս նպատակներին հասնել։ Եվ միգուցե այս ամենը միասին ստեղծեց այն մտնոլորտը, որը մենք ունեցել ենք բանակցությունների ընթացքում։ Ես գնալու եմ այստեղից շատ լավ տրամադրությամբ, լավ զգացումներով։ Մենք սկյուռք ունեցող ժողովուրդ ենք, մենք եւ հասկանալի է, որ սովորաբար մեծ սկյուռք ունեցող ժողովուրդը ունի նաեւ դառը պատմություն, ունի դժվար պատմություն, որի հետևանքն է սովորաբար մեծ սկյուռքը։ Բայց այսօր դա մեծ հարստություն է մեզ բոլորիս համար, եւ պետք է ամեն ինչ անենք, որ սկյուռքը պահպանվի, զարգանա, եւ իհարկե այստեղ հայ առաքելական եկեղեցու դերը անմոռանալի է, եւ մենք դարեր շարունակ միավորված ենք եղել եկեղեցու շուրջ, համայնքային կյանքը ընթանում է աշխույժ եկեղեցու շուրջ, եւ հույսով եմ, որ այդպես է լինելու են, եւ շնորհակալություն մեր հոգեոր հայրերի, որ այստեղ կարողացել են այս մտնոլորտը ձևավորել։ Նախագահը նաև կոչ արեց վերջին տարիներին Հայաստանից գնացածներին ետ վերադառնալ և միասին շենացնել հայրենիքը, իսկ Սփյուռքի մեր հայրենակիցներին նախագահը խոստացավ այնպիսի Հայաստան, որ յուրաքանչյուր Սփյուռքը հայը պարտանա։ Հայաստանը հայրենիքը դժվարությունները հաղթահարում է, որ ծեր լավանում են, մտածեք վերադարձի մասին։ Այսօր մենք նույնի շինարարության բնակավարում աշխատողներ չունենք, չի հերիքում։ Կոչեն գնալու ուրիշ երկրներից աշխատողներ ենք, ուրեմն ձեր ձեռքերով, ձեզ միասին պետք է կառուցենք Երևանը, կառուցենք Հայաստանը։ Հայ համայնքի ներկայացուցիչները առաջ քաշեցին երկխաղաղակացության հարցը, որն ըստ նախագահ Ռոբերտ Քոչարյանի հնարավոր է լուծել միայն համանդրական բարեփոխումների եւ տվյալ պետության հետ համապատասխան իրավապայմանագրային դաշտ ունենալու դեպքում։ Հայաստանի ղեկավարը նաեւ ծաղկեց պսակ դրեց Բուլղարացի հարարչակ բանաստեղծ Պեյու Յավորովի կիսանդրուն, որից հետո ոտքով շրջեց քաղաքում։ Ռոբերտ Քոչարյանն ու Բելլա Քոչարյանը եղան իրենց արվեստով Բուլղարիայում հայտնի հայերի, Բալաբանյանների եւ Հիդլինյանների տանը, ստորագրեցին պատվո հյուրերի գրքում։ Նախագահն այցելեց նաև Սուրբ Սբուրգ Կոնստանտին և Ելենա եկեղեցի և Անտիկ թատրոն։ Պլովդիվը մեր երկրի ղեկավարի պաշտոնական այցի վերջին կանգառն էր, ինչպես Բուլղար զանգվածային լրատվության միջոցների հետ զրույցում նշվել էր Ռոբերտ Քոչարյանը, հայկական պատվիրակությունը հայրենիք է վերադառնում լավ տրամադրությամբ, գոհ ձեռք բերված պայմանավորվածություններից և պատրաստ հետագա համագործակցությանը հնարավոր բոլոր ոլորտներում։